Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ, հիշեցման կարգով տեղեկացնեմ, որ մոտ երկու շաբաթ առաջ Նոյան Տաբանը հերարցակեց զրույց ինձ հետ. Զրույցի թեման առնչվում էր այս կրկին, որը կոչվում է անկախ հայկական պետականությունը և հայ բոլշևիկները, և զրույցի վերջում լրատվության տնօրինությունը եկավան եզրակացության, որ մի հաղորդման շրջանակներում այդ ամբողջ նյութը, թեման, որը ընդգրկված է այս կրկում, առավել ևս, որ այս թեմային իմ կողմից հրապարակված են ևս մի քանի կրկեր, մի հաղորդման շրջանակներում հնարավոր չի ամփոփել, և առաջարկություն եղավ, որպեսզի կազմակերպվի հեղինակային շարք նշված թեմայի վերաբերյալ, որը ես սիրով ընդունեցի։ Ուրեմն, ինչի մասին է լինելու այդ շարքը։ Մեկից ասենք վերնագիրը, որը շատ բաներ կպարզաբանի։ Ուրեմն, շարքի վերնագիրը, հաղորդաշարի վերնագիրը, հետևյալն է, մոռացված պետականություն։ Ինձ թվում է, վերնագիրը արդեն ինքնին շատ բան է ասում։ Այսինքն, մեր հաղորդման նպատակը լինելու է հետևյալը, որ մենք նախքան այս վերջին անկախացումը, 30 տարի առաջ, 90 թվականի վերջին անկախացումը, ունեցել ենք պետականություն ոչ հեռավոր անցյալում, ընդամենը այդ պետականության կորստից հետո անցել էր 70 տարի, և ամբողջ հարցնարանումներ, թե երբ որ մենք մոտեցանք այն հնարավորությանը, որ նորից Հայաստանը հրճագվելու է անկախ պետություն, որպես անկախ պետություն, մենք նախորդող մեր պետականության այն բոլոր պատմաքաղաքական նվաճումները, այն բավականին տպավորիչ, կարելի ասել, միջազգային պայմանագրերի, փաստաթղթերի, տրձագը, այդ ամբողջ փաթեթը ի վիճակի ենք օգտագործելու, կարողանալու ենք դրանց տեր դառնալ, թե ոչ։ Հարցը ինչումն է, հարցը նրանումն է, որ ցանկացած պետություն, առավել ևս, եթե նա նոր չի ստեղծվում, այլ ինչ որ ընդադումից հետո պետականության նորից վերականգնվում է, բնական է, որ պետք է կարողանա օգտագործել նախորդ, իր նախորդի, նախորդ պետության նվաճումները, և միաժամանակ չմոռանանք ասել, խուսափել թույլ տված սխալներից։ Հիմա ամբողջ հարցը նրանումն է, թե մենք կարողացել ենք այդ ամբողջը գոնե այն դրագանը, որը ունեցել է, որին հասել է, որը նվաճել է մեր 18-ից 20 թվականը գոյատևած առաջին հանրապետությունը, ժառանգաբար փոխանցել մեր օրերը, և այդ փաստաթղթերը, այդ ամբողջ նվաճումները օգտագործելով փաստորեն կամրջել նախորդ առաջին հանրապետությունը, Հայաստանի առաջին հանրապետությունը, այսօրվա Հայաստանի հանրապետության հետ։ Հիմա դրա համար, եկեք վերադառնանք ոչ հեռավոր 90-ական թվականները, ավելի ճիշտ 1990 թիվը, երբ որ հրճագվեց այսօրվա Հայաստանի Հանրապետության անկախությունը, ընդունվեց անկախության հրճագագիրը։ Ձեզ ասեմ, այդ թեմայի շուրջ փաստորեն ես հրապարակել եմ 8 գիրք, հարցը այստեղ այդ գրքերը հատուկ նշելը չէ, այլ հարցը նրանումն է, թե ինչը դրտեց, ինչը ստիպեց այդ գրքերը հրապարակելը, և ոնց ասում է, այդ գրքերի մինչ օրս ամենա
կարևորը նոր ձեզ ներգայացված գիրքը, որը պարունակում է մոտավորապես 540-550 արխիվային փաստաթղթեր. Ուրեմն, պարզ ասեմ, պատասխանը հետևյալն է. Կարելի է մի պառով ասել արժանապատվության հարցեր. Խոսքը զուտ անձնական արժանապատվության մասին չէ, ինչ որ զգացմունքային էմոցիոնալ հիմքի վրա արժանապատվության մասին չէ, խոսքը պետական քաղաքական արժանապատվության մասին է. Ցանկացած անձ, ով իրեն համարում է պետության քաղաքացի, երևի կհամաձայնվի ինձ հետ, թե պետության արժանապատվությանը, ոնց ասում է, ասեղով կպնելը, ասեն ցանկացած քաղաքացու կյանքին ու կենցաղին արձագանքում է տասնապատիկ և հարյուրապատիկ ավելի ծանր հետևանքներով, մարդկային կորուստներով, սոցիալական վիճակի վատ տարածումով, ընտանուր ռազմակաղակական իրադրության սրումով և այլն։ Եվ հիմա այդ հարցը, որ ես տալիս եմ, թե մենք արդյոք կարողացանք կամ ի վիճակ ենք թեկուզ հենց այսօր կամրջել այն ամբողջը, ինչը մենք ունեցել ենք առաջի հանրապետության օրոք այսօրվա հայկական պետականության հետ։ Երևի թե այդ հարցին պատասխանելու համար վերհիշենք մեր 20-րդ տարի ամենա յուրահատուկ մտածողներից մեկին, Ջորջ Օրուելին, որն ասում է, թե նա, ով վերահսկում է անցյալը, նա վերահսկում է ապագան, ով վերահսկում է ներկան, նա վերահսկում է ընտամենը անցյալը։ Ցավոք սրտի, մենք որևիցե ձևով այդ կամրջելու ոչ թե միայն գործընթացը, այլ գաղապարը չենք տեսնում, ոչ թե իրականացված, այլ նույնիսկ ցանկություն չենք տեսնում։ Ուրեմն, եկեք մի պահ գնանք, ոնց որ մի քիչ առաջ ասեցիք, 90-ական թվականները։ Մինչև ես գիրքը գրելը, ես հատուկ նայել եմ, ոչ ինչ որ շատ մեծ խորությամբ, բոլոր այն հանրապետությունների, խորհրդային հանրապետությունների անկախության հռչակագրերը, որոնք ոնց ընդունված էր ասել, այդ անկախության շկերտի արդյունքում ստացան պետական անկախություն։ Ուրեմն, Միջին Ասիայի հանրապետությունները, Բելարուսը, ընդամենը շեշտում են, որ իրենք հռչակում են իրենց անկախությունը։ Մեր Բալթյան երեք հանրապետությունները հատուկ շեշտում են, որ իրենք ունեցել են անկախ պետականություն, որը վերացվել է Ռիբենտրոպ-Մոլոտով պակտի պատճառով, այսինքն ենթարկվել են խորհրդային միության ագրեսիայի, ենթարկվել են խորհրդային միության էքսպանսիայի, այդ պատճառով կորցրել են պետականությունը։ Մոլդովան, այդ փոքր Մոլդովան, նա նշում է, որ ինքը ունեցել է մոլդովական իշխանություն, այսինքն մինչև 1800-ական թվերի սկիզբը ունեցել է պետականության նմանակ, ինչ որ մի ձևի անկախություն է ունեցել, որը վերածվել է Ռուսաստան կայսրության կողմից, և հիմա նա վերականգնում է այդ անկախությունը։ Մեր Բալթյան երկրները բոլորը երեքն էլ, ոնց ասում են, միաբերան ասում են հետևյալը, որ տեղի է ունենում իրենց կործված, խորհրդային միության կողմից կործանված անկախության վերականգնումը։ Ուկրաինան, օրինակ, նշում է, որ հազարամյակների գործընթացը, որը ընդադվել էր, ինքը շարունակում է պետականության կառուցման գործընթացը։ Բայց ավելի հետաքրքիր է, մեր այս երեք անդրկովկասյան հանրապետությունների այդ հռչակագրերը։ Ես հիմա
Բառացի կնտեսց է ձեզ։ Ուրեմն Վրաստան։ Դա կոչվում է ակտ Վրաստանի պետական անկախության վերականգնման մասին։ Ես չեմ ուզում ոնց ասում է ծանրացնել, բայց վերնագիրը մի հատ էլ կշեշտեմ։ Վրաստանի պետական անկախության վերականգնման մասին։ Եվ ռուսերենից է թարգմանված, ես խնդրում եմ ուն կնդրեք։ Վրաստանի պետականությունը, որը սկիզբ է առնում դարերի խորքից, Վրաց ժողովուրդը կործրել է 19-րդ դարում ռուսական կայսրության կողմից Վրաստանի բռնակցման և նրա պետականության վերացման հետևանքով։ Խոսքը Հայդնի Գեորգևյան տրակտատի մասին է, որ 1800-ական թվերի սկզբին ռուսական կայսրությունը փաստորեն կուլ տվեց Վրաստանը։ Վրաց ժողովուրդը երբևիցե չի հաշտվել ազատության կորստի հետ։ 1918 թվականի մայիսի 26-ի անկախության ակտի հիման վրա վերականգնվել է Վրաստանի վերացված պետականությունը և կազմավորվել է Վրաստանի դեմոկրատական հանրապետությունը իր սահմանադրությամբ և բազմակուսակցական հիմքով ընդդրված իշխանության ներկայացուցչական մարմիններով։ 1921 թվականի փետրվար մարտին խորհրդային Ռուսաստանը կոպտորեն խախտելով 20 թվականի մայիսի 7-ին Ռուսաստանի և Վրաստանի միջև կնկված խաղաղ պայմանագիրը զինված ագրեսիայի միջոցով օկուպացիայի է ենթարկել հենց իր իսկ կողմից ճանաչված վրացական պետությունը, հետագայում իրականացնելով նրա փաստացի բռնակցումը։ Վրաստանի ԽՍՀՄ կազմի բռնի կերպով լինելու ամբողջ ժամանակաշրջանը նշվել է արյունալի տերորով և բռնաճնշումներով։ Վրաստանի Հանրապետության Գերագույն Խորհուրդը, որն ընտրվել է 1990 թվականի հոկտեմբերի 28-ին բազմակուսակցական և ժողովրդավարական հիմքով, հիմնվելով 1991 թվականի մարտի 31-ին կայացած հանրաքվեի միջոցով Վրաստանի բնակչության ազատ կամ ազդահայտման վրա, հիմք ընդունելով 1918 թվականի մայիսի 26-ի ակտը Վրաստանի անկախության մասին, որոշում է իլուր աշխարհի հայտարարում է Վրաստանի պետական անկախության վերականգնման մասին, Թբիլիսի 9 ապրիլի 1991 թվական։ Այսինքն, մի հատ էլ կրկնեմ առանց ծանրացնելու, խոսքը կնում է Վրաստանի պետական անկախության վերականգնման մասին։ Ուրեմն նաև նշենք, որ սույն ակտն ընդունելուց 1 տարի առաջ, 90 թվականի մարտի 9-ին, Վրաստանի Գերագույն Խորհուրդը ընդունել է պետական ինքնիշխանության պաշտպանության երաշխիքների մասին մի որոշում, որտեղ մասնավորապես կարդում ենք. Վրացական ԽՍՀ Գերագույն Խորհուրդը հաստատում է, որ 1921 թվականի փետրվարին խորհրդային զորքերի մուտքը Վրաստան և նրա տարածքի գրավումը իրավական տեսակետից հանդիսանում է ռազմական միջամտություն, ինտերվենցիա, իսկ ռազմական տեսանկյունից փաստացի բռնակցում, անեքսիա, դադապարտում է Վրաստանի օկուպացիան և նրա փաստացի բռնակցումը խորհրդային Ռուսաստանին, գնահատելով այն որպես միջազգային հանցագործություն։ Ուրեմն, բացի դրանից, 1991 թվականի մարտի 31-ին Վրաստանում անցկացվեց հանրաքվե, որի մասնագից ամեն մի քաղաքացի պատասխանելու էր այն հարցին, թե համաձայն է ինքը արդյոք, որպեսի Վրաստանում տեղի ունենա պետական անկախության վերականգնում, համաձայն 1918 թվականի մայիսի 26-ին ընդունած Վրաստանի անկախության մասին ակտի դրույթներին, և Վրաստանի բնակչության 89.9%-ը 18%-ը տվել է իր դրական պատասխանը։ Այսինքն, խոսքը կնում է պետականության վերականգնման մասին։ Եվ մնացածը այլևս ես չեմ ուզում ծանրացնել ձեզ կարտալով, ընտերցելով։
Ուրեմն Վրաստանը իրեն հայտարարում է ոչ ավել ոչ պակաս 1918 թվականի մայիսի 26-ին հրճագված վրացական դեմոկրատական հանրապետության իրավահաջորդ եւ բոլոր այն իրավական ակտերը որոնք կորզել են այդ պետության մեջ ինքը ընդունում է ի կատարում հիմա մեր մյուս հարևանը Ադրբեջանը Ադրբեջանի մասին ոնց ասում է այն տեղը չէ եւ այն պահը չէ որ հանգարտ մենք չարախոսենք բոլորս էլ գիտենք թե ասենք ինչ ձևի է կազմավորվել թեգուս հենց այդ 18 թվականին ինչ հավակնություններ է ունեցել եւ այլն եւ ի վերջո նրա այդ խորհրդայնացումը կադարվել է ժամանակը կկամենք դրա մասին ավելի մանրամասն կխոսենք բայց հենց այստեղ ասենք որ կադարվել է Քեմալ Աթաթուրքի մեծագույն ճանկերի շնորհիվ եւ ասենք հենց Ադրբեջանի այդ խորհրդայնացման դիմաց ինքը փաստորեն ստացավ այն ընձան որը ներգայացվեց Հայաստանը կուլ տալու իրավունքի տեսքով ուրեմն տեսնեք թե ինչ է ասում Ադրբեջանի անկախության հրճագագիրը Ադրբեջանական հանրապետության սահմանադրական ակտ 18 հոկտեմբերի 1991 թվական թիվ ինչ Ադրբեջանական հանրապետության պետական անկախության վերականգնման մասին Միադեկր գնեմ Ադրբեջանական հանրապետության պետական անկախության վերականգնման մասին 1918 թվականի մայիսի 28-ին Ադրբեջանի ազգային խորհուրդը ընդունել է անկախության հրճագագիր, դրանով իսկ վերականգնելով ադրբեջանական ժողովրդի պետականության բազմադարյան ավանդույթները։ Լավ եք լսում, չէ՞։ Վերականգնելով ադրբեջանական ժողովրդի պետականության բազմադարյան ավանդույթները։ Սակայն 1920 թվականի ապրիլի 27-ին 28-ին Ռուսաստանի Խորհրդային Ֆեդերատիվ Սոցիալիստական Հանրապետության ՌԽՖՍՀ կոպտորեն ոտնահարելով միջազգային իրավական նորմերը առանց պատերազմի հայտարարելու Ադրբեջան մտցրեց իր զինված ուժերի ստորաբաժանումները օկուպացրեց ինքնիշխան ադրբեջանական հանրապետության տարածքը բռնի կերպով տապալեց օրինական կերպով ընդդրված իշխանության մարմինները եւ վերջ դրեց ադրբեջանական ժողովրդի հսկայական զոհերի կնոջ նվաճած անկախությանը դրանից հետո ադրբեջանը բռնակցվեց ռուսաստանին 1922 թվականի դեկտեմբերի 30-ին ՀԽՍՀ կազմավորման մասին պայմանագիրը կոչված էր ամրագրել այդ բռնակցումը Հետագայում 70 տարիների ընթացքում ադրբեջանական հանրապետության նկատմամբ վարվել է գաղութացման քաղաքականություն, ոտնահարվել է նրա ազգային արժանապատվությունը։ Չնայած դրան, ադրբեջանական ժողովուրդը շարունակել է իր պայքարը հանուն պետական անկախության։ Դրա արդյունքը եղավ 1991 թվականի օգոստոսի 30-ին ադրբեջանական հանրապետության գերագույն խորհրդի կողմից ընդունած ադրբեջանական հանրապետության պետական անկախության վերականգնման մասին հրճագագիրը։ Էլ չշարունակենք։ Այստեղ պարզապես մի հատ կետ կա ընդանուր դրույթների մեջ, որ 1920 թվականի ապրիլի 27-ին 28-ին Ռուսաստանյան Ֆեդերացիայի 11-րդ բանակի ներխուժումն Ադրբեջան հանրապետության տարածքի բռնազավթումը միջազգային իրավունքի սուբյեկտ հանդիսացող ադրբեջանական դեմոկրատական հանրապետության տաբալումը հանդիսանում են անկախ Ադրբեջանի օկուպացիա Ռուսաստանի կողմից Ադրբեջանական հանրապետությունը հանդիսանում է 18 թվականի 1918 թվականի մայիսի 28-ից մինչև 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած ադրբեջանական հանրապետության իրավահաջորդը։ Ես այսօրվա հետ շատ մեծ առնչվում եմ։ Մեծապես առնչվում եմ այսօրվա իրավիճակի հետ։ Եվ ԽՍՀՄ կազմավորման մասին 1922 թվականի
դեկտեմբերի 30-ի պայմանագիրը համարվում է չգործող Ադրբեջանին վերաբերող մասի ստորագրման պահից։ Շատ լավ։ Ես ուրեմն հրճագագրերի մասով, իմի բերելով, չնայած ամեն ինչ, ոնց ասում է, պարզից էլ պարզ է, կարող ենք ասել, որ երկու մեր հարևան հանրապետություններն էլ շեշտել են, մի արժեքորեն, առանց թաքցնելու, առանց տողատագի, առանց, ոնց ասում է, դիվանագիտական ոլորանների, հստակ շեշտվում է, որ այն ինչ որ կադարվել է 1920 թվականին Ադրբեջանում, 21 թվականին Վրաստանում, դա ինտերվենցիա է, դա բռնակցում է, դա աննեքսիա է, և հետագա 70 տարիները իրենից ներգայացնում են պարզապես օկուպացիոն ռեժիմի գոյություն այդտեղ, օկուպացիոն վարչակարգ է գործել, որը ազգային շահերի հետ ոչ մի կապ չունի, և ասենք խորհրդային միության վերանալու հետ, քանդվելու հետ, իրենք հայտարարում են իրենց պետական անկախության վերականգնումը։ Ուրեմն, եկեք հիմա մեր Հայաստանի նկարտանք։ Նախ ասեմ, որ Հայաստանի անկախության հռչակագիրը բավականին երկար է նրանց համեմատ, բայց ուրեմն նախաբանը ընկանել էական չէ, չնայած այստեղ մի էական շատ կարևոր բան կա, ուրեմն լավ եկեք ընթերցենք այդ մասը։ Հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը, ուրեմն խոսվում է 23 օգոստոսի 1990 թվականին, Հայկական ԽՍՀ գերագույն խորհուրդը, ազդահայտելով Հայաստանի ժողովրդի միասնական կամքը, գիտակցելով իր պատասխանատվությունը հայ ժողովրդի ճակատագրի առջև համայն հայության իղձերի իրականացման և պատմական արտարության վերականգնման գործում, ելնելով մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի սկզբունքներից ու միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերից, կենսագործելով ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, հիմնվելով 1989 թվականի դեկտեմբերի 1-ի Հայկական ԽՍՀ-ի և Լեռնային Ղարաբաղի վերամիավորման մասին, Հայկական ԽՍՀ գերագույն խորհրդի և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշման վրա, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդական ավանդույթները, խնդիր դնելով ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծումը, հրճագում է անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը։ Ուրեմն մնացածը, ոնց ասում է, բավականին երկար 10-11-12 կետերը ընթերցելը իմաստ չկա, հանգուցային է այստեղ հետևյալն է, որ նախորդ երկուսի հետ եկեք համեմատենք, էլ մեր Սպալցյան երկրներինը նորից չեմ վկայակոչում։ Մենք տեսանք, որ մեր հարևանները երկուսն է շեշտում են, որ տեղի է ունենում իրենց կործանված, խատարված պետականության վերականգնում։ Մեր մոտ ուրեմն խնդիր է տրվում ժողովրդավարական իրավական հասարակարգի ստեղծում։ Ուրեմն, եթե այնտեղ բավականին մանրամասն տալիս է, որ ունեցել ենք 18 թվականին հրճագված պետություն և հանդիսանում ենք այդ պետականության, այդ պետության իրավահաջորդը, մեր մոտ շատ հպանցիկ թեթևագի կողքով անցնում ենք, զարգացնելով 1918 թվականի մայիսի 28-ին ստեղծված անկախ Հայաստանի Հանրապետության ժողովրդական ավանդույթները։ Իսկ հետագայում, թե այդ պետությունը, այդ անկախ Հայաստանը ուր գնաց, ինչ եղավ, ինչ ի վերջո ճակատագրի արժանացավ, որևիցե խոսք դրա մասին չկա։
ինչ ձևի ի վերջո դա աշխարհի քաղաքական քարտեզից վերածավ, այնտեղ հստակ շեշտում են Ռիբենտրոպ-Մոլոտով պակտ, Վրաստանը եւ Ադրբեջանը շեշտում է, Բոլշևիկյանը Ռուսաստանը ներխուժեց, կարմիր բանակը ներխուժեց, իսկ մեր մոտ, մեր դեպքում ոչ մի խոսք դրա մասին չկա, թե ինչը եղավ պատճառը, մինչդեռ պարզապես զուգահեռը տանելով կարելի ասել, որ մինչդեռ մեր մոտ Ռիբենտրոպ-Մոլոտով պակտից առաջ արդեն 20 տարի դրանից առաջ իրագործվեց Քեմալ-Լենին պակտը, երևի ունկնդիրը պետք է որ գիտենա, 20 թվականի ապրիլին Քեմալ Ատաթուրքի գրած նամակը Լենինին, թե մենք մեր վրա ենք վերցնում իմպերիալիստական Հայաստանի ոնց ասում է սանձումը, այսինքն ոչնչացումը, եթե Ռուսաստանը մեզ համապատասխան օգնություն ցուցաբերի, եւ այսինքն այդ ամենը այն ինչ որ մեր Բալթյան հանրապետություններում տեղի ունեցավ Ռիբենտրոպ-Մոլոտով պակտի պատճառով, մեր մոտ 20 տարի առաջ արդեն տեղի ունեցավ Լենին Քեմալ այդ անունը պակտ տնենք, թե համաձայնություն տնենք, ընդ որում այդ թվականներին, եթե որոշ հարցերի վերաբերյալ փաստաթղթերի գոյություն չունեն, դա պատճառը միակն է, որ շատ բան բանավոր պայմանավորվածության վրա էր գնում, շատ բաներ բանավոր պայմանավորվածության հիման վրա իրականացվում էին, իրագործվում էին, նո օրինակ ես ցեւի բան ասեմ, կա թուրք հադուկ ծառայությունների, այն թվերի թուրքական հադուկ ծառայությունների գնդապետի վկայություն, որ դեռևս 19 թվականին Բուդյոննին կարմիր բանակի ղեկավարության հրահանգով եկել հանդիպել է Ատաթուրքին Սամսունգ քաղաքում, եւ բավականին կարեւոր հարցերի ձեռք են բերել բանավոր պայմանավորվածություններ, որևից է փաստաթուղթ չի ստորագրվել, բայց այդ հանդիպումից հետո սկսվել է արդեն այդ թե պարոհիական, թե նյութական, թե ռազմական ու քաղաքական աջակցությունը բոլշևիկյան Ռուսաստանի կողմից քեմալական Թուրքիային։ Հիմա հարցը հետևյալն է, թե շատ լավ, հիմա այդ համապատասխան կետերը, համապատասխան տողերը, համապատասխան փաստի արձանագրումը, որ մեր հռչակագրում չկա, դա ոնց ասում է, էական չէ, թե ողբերգական է, թե բախտորոշ է, թե հիմա հարգելիներս, ոչ մեկին երևի կարիքը չկա բացադրելու, որ պետության սկզբնական են կազմավորման հիմնադրության փաստաթղթում մանրուկներ չեն կարող լինել, իսկ մեր մոտ փաստորեն ամենակարևորն է բացակայում առաջին հանրապետության ըստ գոյությունը և նրա ամենակարևորը նվաճումները, և դրա համար էլ այսօր, որ մենք ընկել ենք բառացիորեն կրակը, ավելի ճիշտ մի քանի կրակների մեջ ենք, մեկը խոսում է ինչ որ 29,800 քառակուսի կիլոմետրի մասին, մյուսը էդել չգիտի թե ինչ է, և ոչ մեկը մեզ իրավական որևից է փաստաթուղթ չի ներկայացնում, թե իրականում շատ լավ Հայաստանը ի վերջո ինչ կան է, բայց ինչ կան մենք հետ ենք գնում, պետք է հասնենք վերջը, մի հանգրվանի, որտեղ որ հիմնվում ենք այդ տարածքային
պահանջների, թե զիջումների հարցում, միջազգայինորեն ճանաչված փաստաթղթերի վրա։ Ուրեմն նորից անդրադառնանք են երկու մեր հարևանների հռչակագրերին։ Երկուսն էլ շեշտում են, չէ՞, որ իրենք հանդիսանում են առաջին հանրապետության իրավահաջորդները։ Մենք չենք շեշտում, որ մենք հանդիսանում ենք առաջին հանրապետության իրավահաջորդները։ Բայց եթե իջնենք կենցաղային մագարտակի, այդ առաջին հանրապետությունների իրավահաջորդ լինելը, դա նույնն է, որ ոնց որ մարդ ունենա իր ծնողից թողած կդակ։ Նրանք ասում են, մենք ունենք այդ կդակը, հիմա կդակը կեղծ է, թե ասենք այդ նույն, հիմա ես որ ասում եմ կդակը կեղծ է, Ադրբեջանը, եթե 1918 թվականի այդ հռչակագիրը կարտակ, ինքը մինչև կարս հավակնություններ ուներ։ Այդ որ հիմա ասում է արևմտյան Ադրբեջան, այդ այն թվերին էլ է արձարծվել այդ գաղապարը, արևմտյան Ադրբեջան։ Եվ ասենք, եթե այդ թվերի իրենց պահանջած քարտեզներին նայեք, Հայաստանը ոնց որ մի պայդի մեջ լինի, մի փոքրիկ հատված Վրաստանի հետ սահման կա, որտեղ որ ասենք Ադրբեջանը չի փակում, կամ մահմեդական բնակչությունը վերջնականորեն չի փակում այդ օղակը։ Իսկ նույնիսկ Կարսում իրենք կազմակերպել էին և մի քանի ամիսի գոյություն ուներ իրենց այդ մահմեդական ինքնակառավարման մարմինը, շուրա էին ասում։ Բայց մեր մոտ, մեր հռչակագրում, մենք որպես պետություն, որը ունեցել է իր նախորդողը, ընդ որում նախորդողը ասելով, այդ երեք անդրկովկասյան հանրապետությունների մեջ Հայաստանը կարելի ասել եղել է առավել, անունը տնենք խոշորդ, թե ազդեցիկ խաղացողը, չմոռանանք, որ այդ երեք հանրապետություններից Հայաստանը միակն է, որը այդ թվերին Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ունեցել է դիվանագիտական հարաբերություններ։ Եվ պատահական չէ, երբ որ այս տարի Հայաստանը նշում էր Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու 30-ամյակը, Ամերիկայի դեսպանությունը Հայաստանում շատ հստակ և նշպորեն ասեց, որ մենք Հայաստանի հետ դիվանագիտական կապեր ունենք, դիվանագիտական հարաբերություններ հաստատել ենք դեռևս 1920 թվականին։ Միակ պետությունն էր Հայաստանը, որը այդ թվականներին, այդ թվերին ուներ հարաբերություններ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Էլ չեմ ասում, դա խոսակցության առանցին թեմա է, որ սկսած ասենք եվրոպական պետություններից և վերջացրած Ճապոնիայով և Չիլիով, նույնիսկ Հայաստանի առաջին հանրապետությունը ճանաչված է եղել ազգերի լիգայում անտամությունը ձգձգվել է, հետաձգվել է միայն մի պատճառով, որ արդեն գործածման ավելի ճիշտ շրջանառության մեջ է մտել Վուդրո Վիլսոնի հայտնի այդ իրավարար վճիռը, և այդ 20 թվականին ազգերի լիգայի որոշման մեջ հստակ գրված է, որ Հայաստանը բավարարում է բոլոր պահանջներին անտամակցելու համար։ Պարզապես, քանի որ այսօրվա 70,551,000 քառակուսի կիլոմետրը շուտով հավանաբար կվերազվի 214,000-ի, դա պատահական թվեր չեմ ասում, դա Ռիչարդ Հովանիսյանի նման լուրջ հետազոտողի վերաստվյալներն է, որը վերցված է համաշխարհային հայտնի, ասենք,
արխիվներից։ Եվ այդ ամբողջը, պաստորեն, այս մեր հրճագագրով, աչք է փակվում։ Եվ այսօրվա այս հաղորդումը ուզում եմ սահմանափակել հետևյալով։ Եթե խորհրդային միության տարիներին առաջին հանրապետության մասին խոսելը, հիշադակելը արգելված էր, որովհետև դա համարվում էր պարզապես թշնամի համակարգ, թշնամի պետություն, ապա այս 30 տարվա մեջ դա ոչ թե արգելված է, այլ վերաբերմունքն այնպիսին է, ոնց որ դա չի էլ եղել։ Իսկ եթե դա քաղաքական առումով չի եղել, կենցաղային առումով դա նշանակում է, որ մեր ծնողի թողած կդագը ոչ մեկս չենք ուզում հանել, ինչ-ինչ բաներից ելնելով։ Մինչդեռ այդ կդագը չդրվի շրջանառության մեջ և իրավական դատական մարմինների միջոցով այդ ամբողջին մենք տեղ չկանգնենք, եթե անհրաժեշտ է նաև զենքով ու մեր, ասենք, կյանքի կնով, մենք ոչ մի բանի չենք հասնի։ Ես ուզում եմ այսօրվա հաղորդումը ավարտել դրանով, մինչև նոր հանդիպում։